Tanyutere hens neryarum en ais vtangavor shtameri tem hakamarminer yev da shat karevor e ճիշտ ժամանակին իրականացնել։ Ներկներ, այսինքն հիմա ո՞րն է։ Այդ խոզի գրիպն է H1N1-ի եւ COVID-ի տարբերությունը ո՞րն է, այսինքն ախտանշանների մասին է խոսքը, որ մարդը հասկանա, որ ինքը COVID չի, եթե չի ուզում տեստավորվի։ Դրանք տարբեր վիրուսներ են, առաջինը սկսենք դրանից։ Ախտանշանները եւս կարող են տարբերվել, բայց կարող են նաեւ նույն ախտանշանները եւ COVID-ի եւ գրիպի պարագայում նույնական են։ Ուստի եթե կան ախտանշաններ, շատ կարեւոր է տեստավորվել։ Տեստավորումները անվճար առկա են պոլիկլինիկաներում էլ, հիվանդանոցային օղակում էլ։ Այս պահին էլ նախարարի սահմանված չափորոշիչներով, եթե հիվանդանոց դիմել է անձը եւ ունի գրիպին, օմիկրոնին եւ ընդհանրապես որևէ ախտանշան, որը կարող է մեզ հուշել, որ կասկած կա, ապա պետք է անվճար տեստավորվի եւ վստահ լինենք, որ COVID-ը բացառել ենք։ Ինչ վերաբերում է սուրբ շնչառական վարակներին, այո, մենք նաեւ այս պարագայում ենք տեստավորում իրականացնում ընտրանքային հիվանդանոցներում հայտնաբերելու այս առավել վտանգավոր շտամերը H1N1-ը եւ այդ մոնիտորինգի արդյունքում էլ հենց գրանցում ենք, որ Հայաստանում հիմա ունենք շրջանառում։ Ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ տարածաշրջանում այս տարի նորից եմ կրկնում, նկատվում է H1N1-ի ակտիվացում, որը հետ COVID-յան առաջին այսպես ցիկլն է շրջանառության։ Այսինքն COVID-ից ակտիվ է հիմա գրիպի այդ հարուցիչը ավելի, հա՞։ Ընդհանուր գրիպի առումով հիմա իհարկե շատ ավելի մեծ հիվանդացությամբ ունենք, քան թե COVID-ով։ COVID-ով դեպքերը աճ չենք նկատում եւ շաբաթական մենք հրապարակում ենք, թե թվերը հիվանդանոցային ծանրաբեռնվածություն գրեթե չունենք, միայն մի կենտրոն է, որը որ այս պահին սպասարկում է COVID պացիենտներին եւ ընդհանուր առմամբ հանգիստ է իրավիճակը։ Սահմանափակումների վերադառնալու անհրաժեշտություն։ Չէ, մենք այս պահին որևէ անհրաժեշտություն չունենք։ Ավելի վաղ նշել էիք, որ ծնրան շրջանում հնարավոր է COVID-ի ակտիվացում, արդյոք այս համատեքստում տեղավորվում է եւ թեև թվերը նվազել են, հնարավոր է լինի ակտիվացում։ Դե թվերը ցույց են տալիս իրողությունը, եթե կա ակտիվացում, թվերը մեծանում են։ Մենք տեսնում ենք, որ չկա ակտիվացում, ինչը շատ լավ է, կարևոր է, բայց նորից պիտի վերադառնանք նրան, որ գրիպը եւս շատ այսպես կարևոր է կանխարգելել եւ այո, գիտեք, այն ազդում է աշխատունակության, ընդհանուր առողջության վրա եւ շատ կարևոր է, որ դրանից եւս պաշտպանված լինենք։ Գրիպի մասով սահմանափակումների, այսինքն զուտ պետական քայլերի անհրաժեշտություն կա, թե դա այս պահին նման անհրաժեշտություն չկա, մենք նորից կրկնում եմ, հետևում ենք դպրոցներում իրավիճակը ինչպիսին է, եթե ունենանք աճ, ապա կրթության նախարարության հետ միասին կձեռնարկենք անհրաժեշտ միջոցառումներ։ Պատիկին Ավանեսյան եւ ադրբեջանական կողմը Հայաստանի 13 մարմին է վերադարձվել, ինչ իրավիճակում է նույնականացման գործընթացը, սկսվել է, ինչ կասեք։ Այո, իհարկե սկսվել է եւ փորձակրությունները այս պահին ընթանում են, մոտակա օրերին մենք կունենանք ավարտուն արդեն արդյունքներ։ Նախորդը արդեն ավարտված է։ Այո, վաղուց ի վեր ավարտված է եւ ամբողջ ցիկլը հետազոտությունների, փորձակրությունների եւ հուղարկավորվել են։ Մոտակաները վերցրել են, թե կրկին կասկած են հայտնել։ Չկա այդպիսի բան, բոլորը հուղարկավորվել են։ Հա, այսինքն որևէ խնդիր այդ մասով չունենք, որ չէ, չունենք։ Իսկ նորերի դեպքում երբ կլինի պատասխան առաջիկա օրերի նկատմամբ։ Առաջիկա օրերին, այո, ընդհանուր փորձակրությունները մեկ շաբաթի ընթացքում մենք իրականացնում ենք, ավարտում ենք եւ արդյունքները արդեն փոխանցում ենք քնչական մարմիններին։ Եվ վիրավորներ ունենք սահմանի, նրանց վիճակի մասին ինչ կասեք։ Երեք պաշտպանության նախարարությունը մեկ վիրավորի մասին տեղեկություն հրապարակել էր, ինչպես հրապարակել էր, վիճակը այսպես մտահոգիչ չէ եւ փառք Աստծո ամեն բան լավ է։